Փյունիկը քաղա 3 կենտրոնական պաշտոնով սկսված է հանդիպումը 3-4-3 դասավորությունն է նշմարվում այս պահին։ Դարպասապահ Ստանիսլավ Բուչնև համար 71, 3 կենտրոնական պաշտոն համար 6 Ժունինյո համար Հնդակի մոտը հետևենք այս տուգանային փոխանցում տուգանային հրապարակ Ասիո Շեյդը ասավ Արտակ Դաշյան։ Բրկվեց Արատ Արմենյան ճնշելով երբ Արատ Արմենյանը գնդակով Այսօր նրան վստահել է Եղիշե Մելիքյանը փոխանցում առաջ Տենտոն Յենե Տենտոն գոլ Տենտոն Յենե Նրան կանգնեցնել հնարավոր չէ այս ֆուտբոլիստը շարունակում է ճախրել հայկական ստադիոններում 6-րդ գոլը ընթացիկ առաջնությունում Տենտոն Յենեի կողմից իսկ Փյունիկը պարզապես տապալվեց այս դրվագում չկարողացան այդպես էլ մրցակցի արագության դեմն առնել մինչդեռ այնպիսի տպավորություն էր որ իրավիճակը վերահսկում էր Փյունիկի պաշտպաններն ու դարպասապահը Տենտոն Յենե փոխանցումը Լեոնարդոյի խորքից բնականաբար չկար խաղից դուրս վիճակ Նիկիտա Բարանովը զիջեց դիրքը ու Տենտոնն իր աջ ոտքը պարզելով կարողացավ գնդակը առևանգել մրցակցից շատ ինքնավստահ էր Նիկիտա Բարանովը մտածում էր ամեն ինչ կարգին է Բուչնևն էլ դուրս եկավ իր տեղից սակայն Տենտոնը երկուսին էլ պարզապես ծաղրեց այս դրվագում 1-0 հաշիվը բացված է Իսկ Տենտոնը, եւս մեկ անգամ Բարանովը սպասում էր, որ պետք է դուրս գա Ստանիսլավ Բուչնևը, Բուչնևն էլ ներքև իջավ, կարելի ասել, այլևս նույն ինտենսիվությամբ բարձր պրեսինգ չի կիրառում, ընդամենը հատվածաբար է դրանում Կովալենկո, Վագներ, Միացավ Վիլելան, ազատ է նաև Խամեսը, Խամես, շեղել Խամեսի հարվածը, մոտակա անկյունը փորձեց գրավել, Նիկիտա Բարանով Տարբերակներ շատ չկան, հետ եկավ Օտուբանջոն, խաղաց Կովալենկոյի հետ եւ Ժունինյո։ Հիմա զիջեցին Արատ Արմենիայի։ Լևոն Վարդանյանը սկսված է երկրորդ կեսը, այդքան էլ մեծ ազդեցություն չունեցավ խաղի ընթացքի վրա եւ փոխարինվեց։ Ջիբրիլը եւ Օտուբանջոն կլինեն երկու հարձակվողները, փաստորեն Քյունիկի երկու հարձակվողները։ Հենց Արարատ Արմենիայից են այս թիմ տեղափոխվել ու հիմա Եվ այսպես Սերոպյան հարված դարպասած զողը փրկում է Փյունիկին Վիլելա փոխանցում եւ Մուրադյանին դիպավ գնդակը գրոհը շարունակվում է Դավիդյանը ընկավ պետք է շարունակել խաղը Օտուբանջոյին Առան շրջափակման մեջ Տենտոնն ու Մուրադյանը հիմա թե Օտուբանջոն թե Դավիդյանը խոտածածկին են Նորից կարելի է խոսել անմնացորդ նվիրումի պայքարի մարտնչելու մասին երկու թիմերն էլ հիմա այդպես են խաղում Իսկ Տենտոնը այստեղից այդ տպավորությունն է որ Դավիդյանը հասավ իսկ Տենտոնը ընդհանրապես գնդակին չխաղաց Իսկ հետո էլ պետք է հասկանալ արդյոք Տենտոնի այս հպումը խախտման ձգում էր թե ոչ։ Դա կորոշի Արտեմ Գասպարյանը։ 11 մետրանոց, նշանակված է 11 մետրանոցը, Տենտոնը զգուշացվում է եւ Փյունիկը հնարավորություն ունի հաշիվը հավասարեցնելու։ Այո, մանրամասն դիտես դրվագը, սկզբում այդքան լավ չէր երևում, ով առաջինը խաղաց գնդակին, բայց մի քանի կրկնապատկերից հետո հստակ էր, որ գնդակին առաջինը հասավ Դավիդյանը, հետևաբար Տենտոնը անզգուշորեն հարվածեց մրցակցի ոտքին, ահա այստեղ նույնիսկ թեթև չէ։ Արտակ Դաշյան գոլ 1-1 հաշիվը հավասար է հրամայում է թիմի ավակը իր թիմակիցներին արագ գնդակը բերել կենտրոն որովհետև Փյունիկին ոչ ոքին չի բավարարում խփեց իր գոլը Հայաստանի գործող փող չեմպիոնը Արտակ Դաշյանը գոլի հեղինակն է ամենակարևոր պահին նա սառնասրտորեն իրացրեց այս 11 մետրանոցը եւ ահա տեսնենք շատ լավ հարված է Դաշյանը գնդակի ուղղությունը կռայեց Երմակովը, բայց բարձրությունը այնքան լավն էր եւ ուժգնությունը հարվածի, որ
դարպասապը պարզապես չէր կարող փրկել, հա, եւս մեկ անգամ։ Բայց բնական է թիմը սկզբունքային խաղում ձգտելու է հաղթել։ Վիլելա, Տենտոն, Տենտոնը խաղթել է կանոնները, Տենտոնը։ Տեսեք, Վարդան Մինասյանը անգամ այնքան դժգոհ է, որ մտավ խաղադաշտ։ Կարմիր քարտ Վարդան Մինասյանին անմիջապես։ Քիչ կարելի է հիշել դրվագներ, երբ այսպես բարկացել է Վարդան Մինասյանը մրցավարների գործողություններից, նա հիմնականում շատ ավելի զուսպ է տեխնիկական գոտում, բայց ֆուտբոլը էմոցիոնալ մարզաձև է, այսպես էլ կարող է լինել։ Արդեն նորարար դրվագներ ինչ դժգոհում էին Արարատ Արմենիայի ներկայացուցիչները, դրվագ եղավ, երբ Տենտոնի նկատմամբ հիմա տեսնենք ով է կարմիր ստանում, Վարդան Մինասյանի օգնականներից մեկը, եթե ճիշտ նկատեցի, Արթուր Մկրտչյանը, այո, Արթուր Մկրտչյանն է հեռանում, եթե այսպես գնա Արարատ Արմենիան առանց մարշ չի կմնա պարզապես, հիշեցնեմ, որ Արտակ Օսեյանն էլ դեղին քարտ ունի, եթե չեմ սխալվում, լարեց կրկերը, ահա Վիլելայի անցումը, ըստ Արարատ Արմենիայի ներկայացուցիչների այստեղ չկար խախտում։ Այո, դրվագ եղավ, իսկ հիմա հենց Տենտոնի թերացումից օգտվեց Փյունիկը։ Դավիդյան հասնում է գնդակին, Դավիդյանը փոխանցում, Ժունինյո գոլ! 2-1 Արարատ Արմենիան դասեր չքաղեց իր սխալներից, առաջին կեսում էլ այսպես հեռավոր դարպասաձողի մոտ ազատ էին թողել Ժունինյոին, նա այդ դեպքում շեղ հարվածեց, այս անգամ չներեց բրազիլացին։ Միշտ կարևոր խաղերում է գոլ խփում Ժունինյոն, եթե հիշենք, կամ Եվրագավաթային հանդիպումներում, կամ առաջնության ամենավորոշիչ մրցավեճերում։ Կարելի է հիշել Կոնֆերենցիաների լիգայում Ժալգիրիսին խփած գոլը, օրինակ։ Դավիթ Դավիդյան մտավ փոխարինման և ասաց իր ծանրակշիռ խոսքը, վաստակես 11 մետրանոց, ու նորից կարող եք քիչ անց վայելել Դավիթ Դավիդյանի եզրային փոխանցումների որակը, երևի լավագույնն է առաջնությունում եզրային այսպիսի փոխանցումների որակով, ու այն թե ինչպես է գտնում ազատ թիմակիցներին։ Հիմա այնտեղ Լուկա Յուրիչիչը չէ, բայց կա Ժունինյոն։ Խամեսը շեղեց Դավիթ Տերտերյանի ուշադրությունը, Տերտերյանը գնաց Խամեսին փակելու, իսկ Ժունինյոն մնաց ազատ պայքարելու է։ Միանշանակ այս գործողությունները այդ ամենի մասին են վկայում, թիմը կդիմի ռիսկի, բայց կպայքարի Վագներ, իսկ Փյունիկը կարող է պատժել, թողած տարածությունների համար Վագներ ազատ է, Ջիբրիլը ազատ է, Ջիբրիլը Վագները նախընտրեց անձամբ եզրափակելու բարձր գնա փոխանցում առաջ, սա կարող է լինել Արարատ Արմենիայի երկրորդ պարտությունը, ընթացիկ առաջնությունում զիջել էին նաև Ուրարտուին, այո, այդպես էլ կա, ինչպես Ուրարտուին, Փյունիկին էլ պարտը 6 Արարատ Արմենիան 1-2 հաշվով, նորից համար ինչ-որ տեղ շատ հատվածներով հավասար պայքար, բայց